Jackson, are you sure about that? Wow, that really sucks. Բարի բարեկամ, Ջեքսոնն էր կապի մեջ, Wall Street-ից, ուրեմն ասում աստեղ նայ ինչ ա կատարվում։ Խոշոր ներդրողները տեսել են հեռանկար, որ իրենց միջոցները, եթե ուղղեն նավթային ակտիվներ ձեռք բերելու մեջ, օրեկան 10-ից 15% շահ կունենան։ Ու իրականում էլ ա դեռ Հորմուզը փակ ա, նավերը չեն անցնում, նավթի գները օրեցօր բարձրանում։ Ուրեմն դրան զուգահեռ էլ Main Street-ը մարդիկ, ովքեր ֆիզիկական վաճառքով են զբաղվում, տեսնելով ստաբիլ անկումը, որոշել են իրենց ֆիզիկական ոսկին լիկվիդացիոն գներով վաճառել, որպեսզի շաբաթներ հետո նույնը եւ ավելի լավը ձեռք բերել 10-20% ավելի մատչելի, քանի որ կանխատեսում են, որ Հորմուզը դեռ երկար ժամանակ փակ ա մնալու։ Գժանոց ա լրիվ։